ना बुर्बाचे तो बच्चे ना सिंहस्ता नहीं होगा बच्चे ना लड़की तो नो आपने तो तुमके नफा उठान हम तो आपको प्रोबाचे ते का काम जरा इस उपन्यास में मांगा मांगो इस पे इतना ही तो आप उठान ये पूरा जरा दस दस तरह का ली प्रोबाचे ये काम ना तो चुनो ये तो फर्स्ट का बात तक मास्टर बोरोश नो बनाने वो प्रोबाचे ते का काम जरा इस पे स्टेट्स में हिर Բավցիցը այդ դրանային պատիժների կատարման ծառայողական համանդրա եւ աշխարհին անհրաժեշտություն է առաջացել կատարել համապատասխան ֆինանսական վերաբաշխում, որովհետեւ կառավարության համապատասխան որոշումը հանձնարարական է տվել ուժի մեջ մտնելուց հետո իսկ կատարվել է սեպտեմբերի 1-ին, դրանից հետո երկշաբաթյա ժամկետում ներկայացել պրոբացիայի պետական ծառայության ֆինանսավորման առաջարկություն։ Այդ առաջարկության ելույթը այս որոշման ձևակերպման կետինան վրա կատարվում է վերաբաշխման եղանակով, այսինքն 4 ամսվա աշխատավարձը տրամադրվում է պրոբացիայի պետական ծառայությանը, իսկ այն պայմանագրերը գնման վերաբերող պայմանագրերը, որոնք արդեն ընդհանուր կարգով կրիակատարողական վարչությունը կնքել են, պետք է շարունակվեն։ Դրա համար համապատասխանաբար կրիակատարողական վարչության պետին հնչում է հանձնարարական այս նախագծով, որ շարունակվի ապահովեն համապատասխան կնքած ապրանքների և ծառայությունների պատակարարման պայմանագրերը։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ հարցեր, զրույցներին, առողջություններ։